Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի դիտողներ, եթերում օրլրատվականի հիմնական թողարկումն է։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները պատրաստվում են հերթական անգամ այցելել տարածաշրջան։ Նրանց նախորդ հետպատերազմյան այցը դեկտեմբերին էր։ Եղել են Երևանում և Բաքվում, որտեղ նրանց ընդունել են Սարը։ Ալիևը նույնիսկ ասել էր, թե ինքը համանախագահներին Բաքու չի հրավիրել։ Առաջիկա այցին ընդառաջ Մինսկի խմբի ռուսաստանցի, ամերիկացի և ֆրանսիացի համանախագահներն այս շաբաթ հանդիպելու են Լեհաստանում։ Այս մասին հայտնում է MediaMax-ը՝ հղում անելով Վիեննայում ԵԱՀԿ քարտուղարության աղբյուրին։ Խորհրդակցությունների ընթացքում միջնորդները քննարկելու են առաջիկա այցը տարածաշրջան և իրենց անելիքները հետպատերազմական շրջանում։ Այսօր Ստրասբուրգում մեկնարկել է Եվրախորհրդի խորհրդարանական վիայաժողովի ձմեռային նստաշրջանը, որի մասնակցում է նաև հայկական պատվիրակությունը։ Պատվիրակության մեծ մասը Ստրասբուրգում է, իսկ Նաիրա Զոհրաբյանն ու Միքայել Մելքումյանը մասնակցում են հրակա։ Ինչպես հայտնում է պատվիրակության անդամ ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, բոլոր քննարկումների ժամանակ բարձրացվող համար մեկ հարցը ռազմագերիների և պատանդ պահվող անձանց խնդիրն է։ Նրա խոսքով կան նաև այլ խնդիրներ՝ պատերազմական հանցագործություններ, ադրբեջանի հայատյաց քաղաքականությունը, հաբեկիչների ներգրավում, որոնց առաջիկա ելույթների ժամանակ կանդրադառնան պատվիրակության անդամները։ Հայ ռազմագերիներին ազատ արձակելու պահանջով Եվրախորհրդի խորհրդարանական վիայաժողովի նիստից առաջ բողոքի ակցիա է իրականացրել Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար ԵԽԽՊ-ում հայկական պատվիրակության անդամ Էդմոն Մարոքյանը։ Ռազմագերիների ճակատագրի վերաբերյալ խոսել են Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն ու Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Դեսպանն առաջին նախագահին հյուրընկալվել է նրա տանը։ Երեք արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտարարություն տարածեց, որ հունվարի 23-ին ադրբեջանցիները հայկական կողմին են փոխանցել 30 աճյուն։ Մեր թղթակցի հետ զրույցում ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունան Թադևոսյանն ասել է, որ նոյեմբերի 13-ից հետո աճյունների փոխանցման այլ դեպքեր ևս եղել են։ Երեք հայկական կողմին փոխանցված 30 աճյունները չեն հայտնաբերվել մեր որոնողափրկարարական խմբերի կողմից։ Մարմինները փոխանցել են ադրբեջանցիները։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում ասում են, որ կողմերի միջև նման պայմանավորվածություն կա, և երևույթը նախադեպային չէ։ Այդպիսի դեպք էլի է եղել, երբ որ մենք որոնողականի ընթացքում հայտնաբերել ենք ադրբեջանցի զինծառայողի մարմին, փոխանցել ենք, դրա դիմաց ստացել ենք նաև հայ զինծառայողների մարմիններ։ Այսինքն դա հենց առաջին օրվա, նոյեմբերի 13-ից առ այսօր այդ պայմանավորվածությունը պահպանվում է երկու կողմի համար։ 30 աճյուն այո փոխանցել են 2 օր առաջ, և դրա որևէ այլ տվյալ չեն ասել, թե կոնկրետ որ տարածքից են բերվել։ Ըստ ամենայնի, դրանք եղել են տարբեր հատվածներում, ադրբեջանական կողմը հավաքագրել է և ամբողջը փոխանցել հայկական կողմին, չնշելով կոնկրետ վայրը։ Նոյեմբերի 9-ի ստորագրված երակողմ հայտարարությունից հետո ռազմական գործողությունների տարածքում նոյեմբերի 13-ից արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը որոնողափրկարարական աշխատանքներ է իրականացնում։ Այդ աշխատանքների ընթացքում մինչև հունվարի 24-ը 1283 աճյուն է հայտնաբերվել։ Նրանց մեջ կան նաև քաղաքացիական անձանց մարմիններ, նախնական տվյալներ պետք է հրապարակենք, ըստ նախնական տվյալների 15 քաղաքացիական անձանց աճյուն է հայտնաբերվել, իսկ մյուսները ռազմագործողությունների մասնակցած զինվորականներ, կամավորականներ կամ պահեստազորայինի անձնակազմ են։ Հունան Թադևոսյանի խոսքով, եթե որոնողափրկարարական աշխատանքներին առաջին օրերին մասնակցել է 2-ից 3 խումբ, ապա այսօր մարտական գործողությունների վայրերում աշխատում է 6 խումբ։ Առաջին օրերից ուրեմն ջոկատները աշխատել են Հադրութի, Շուշիի, Ֆիզուլու, Վարանդայի, Ջաբրայելի, Ջրականի շրջաններում, իրականացվել է մատաղից թալի շողություններում և պարզապես բոլոր այն բնակավայրերը, որոնք հիմա գտնվում են Արցախի վերահսկողությունից դուրս, բայց Արցախի տարածք է համարվում, այդ վայրերում ևս իրականացվել է, սկսած Լեռնաանտառային գոտիներից մինչև կոնկրետ բնակավայրեր, նկուղներ, կտուրներ։ Որոնողափրկարարական աշխատանքների շատ հաճախ միանում են զոհված կամ անհայտ կորածին ծառայողների հարազատները, որոշ դեպքերում նաև տեղանքին լավ ծանոթ զինվորականները, ասում է արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետը, և վստահեցնում, որ պայմանավորվածության համաձայն աշխատանքներն անցնում են առանց խոչընդոտների։ Հրադադարի ռեժիմի խախտման պայմանավորված ընդամենը մի քանի անգամ դրանք ժամանակավորապես դադարեցվել են։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օր։
Երեք հունվարի 24-ին որոնողական աշխատանքների ընթացքում մարտական գործողությունների վայրերից հայտնաբերվել է ևս երկու հայտյուն։ Ինչպես տեղեկացնում են արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից, մեկը Վարանդայի Ֆիզուլու շրջանից, մյուսը Հադրութի շրջանի Տումի գյուղի տարածքից։ Վերջինս նախնական տվյալներով քաղաքացիական անձ է։ Հայտնաբերված աճյունների ինքնությունը պարզելու համար նշանակվել է դատաբժշկական փորձակնություն։ Որոնողական աշխատանքներն այսօր շարունակվել են Վարանդայի, Ֆիզուլու, Ջրականի, Ջաբրայելի և Հադրութի շրջաններում, ինչպես նաև Մատաղիսի ուղությունում։ Տարածաշրջանային լրահոսից առանձնացրել են Իրանի արտգործնախարար Մոհամադ Ջավադ Զարիֆի Բաքու այցից մի դրվակ։ Ինչպես պարսկական լրատվամիջոցներն են հայտնում, Զարիֆը ողջունել է Բաքվի առաջարկած տարածաշրջանային վեցակողմ համագործակցության նախաձեռնությունը։ Ենթադրվում է, որ այն կընդգրկի Ռուսաստանը, Իրանը, Թուրքիան, Վրաստանը, Հայաստանն ու Ադրբեջանը։ Իրանի արտաքին գործերի նախարարը նաև հայտնել է, որ Թեհրանը պատրաստ է մասնակցել Բաքվի վերահսկողության տակ անցած շրջանների վերակառուցմանը։ Ադրբեջան կատարած այցից հետո Զարիֆը կմեկնի Ռուսաստան, Հայաստան, Վրաստան և Թուրքիա։ Իրանի արտգործնախարարի այցի նախորդին Ռուսաստանի արտգործնախարարությունը տեղեկացրել է Սերգեյ Լավրովի հետ նախատեսվող բանակցությունների մասին։ Ըստ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության տարածած հաղորդագրության, հանդիպման ընթացքում կողմերը կքննարկեն Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակը, Իրանի հետ կնքված միջուկային գործարքը, Սիրիայում, Աֆղանստանում, Պարսից-Ծոցի շրջանում տիրող իրավիճակը և այլ հարցեր։ Նախագահ Հարությունյան այսօր ստորագրել է հրամանագիր Արցախի Հանրապետության կառավարության կառուցվածքի մասին դեկտեմբերի 17-ի հրամանագրում լրացում և փոփոխություններ կատարելու մասին։ Համաձայն հրամանագրի Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը և ոստիկանությունը կներառվեն մեկ միասնական մարմնի՝ ներքին գործերի նախարարության կազմում։ Արայք Հարությունյանը 3 Մարտակերտում հանդիպել է շրջանի վարչակազմի, համայնքների ու հիմնարկ ձեռնարկությունների ղեկավար կազմի հետ։ Նախագահը ներկայացրել է ստեղծված հետպատերազմական իրավիճակը, կառավարության կողմից իրականացվող քայլերի հաջորդականությունը, խոսել անվտանգության, հումանիտար ու սոցիալ-տնտեսական ոլորտների այն մարտահրավերների մասին, որոնք պետական կառավարման համակարգի գործողությունների օրակարգ են ձևավորել։ Հանդիպումը սկսվեց լռության րոպեով։ Ապա նախագահ Արայիկ Հարությունյանը խոսեց պատերազմից հետո երկրում տիրող իրավիճակից, իրականացվող և նախատեսվող ծրագրերից, այդ համատեքստում կարևորելով հատկապես շրջանների վարչակազմերի անմիջական աջակցությունը, համայնքների ղեկավարների ակտիվ մասնակցությունը, անվտանգություն, կարգավիճակ և սոցիալ-տնտեսական հարցեր, Արցախում ապագա ունենալու համար սրանք կարևորներն են։ Անվտանգության առումով մենք մեր ամբողջ առաջկա տասնամյակների երաշխավորը Արցախի և Հայաստանի համարելու ենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, ռուսական բանակի առկայությունը տարածաշրջանում։ Երկրորդը կարգավիճակը անկախության ճանապարհով մենք պետք է գնանք, որևէ փակ թեմա չի լինելու, ինչ առաջարկենք քննարկելու ենք ձեզ հետ, քննարկահանությունը պետք է տեղադրենք։ Եվ երրորդը սոցիալ-տնտեսական, այստեղ մենք ընդհանուր առմամբ խնդիր չունենք և ուզում ենք վստահեցնել, սա ամենահեշտն է։ Բնականաշինությունից սկսած տնտեսական պրոյեկտներ։ Առաջկա տարիներին սոցիալ-տնտեսական ուղղությամբ աշխատանքները հիմնականը բնակարանաշինության տեղահանվածների բնակարաններով ապահովելու, խմելու և որակման ջրի մատակարարման, ինչպես նաև ճանապարհաշինության ուղղությամբ են լինելու։ Նախագահը դժգոհություն հայտնեց տեղահանվածներին բնակարաններով ապահովելու տեմպերից։ Արագ տեմպերով ոչ լավ վիճակում գտնվող առանձնատները, տները բոլորը պետք է վերանորոգել, վերակառուցել և տրամադրել մեր այլակիցներին։ Եվ եթե մեկ անգամ, ես ուզում եմ սա քաղաքապետին զգուշացնել բոլոր համայնքի ղեկավարներին, ասեք, սա այս բնակարանը պատկանում է Պողոսին, Պողոսը գտնվում է Մոսկվայում, թող ոչ մեկը չնեղանա։ Կարճ ժամանակում դիրազուրկ եք ճանաչում և բոլորը վերանորոգում, տրամադրում։ Արայիկ Հարությունյանը համայնքների ղեկավարներին հանձնարարեց գործի մոտենալ ամենայն լրջությամբ և աշխատանքներն իրականացնել օպերատիվ։ Այսօր հայտարարում ներում չի լինելու պետական միջոցների չարաշահման արդյունքում, ոչ մեկի ներում չի լինելու, կարգը խախտողների, երկիրը ապակայնացնողների նկատմամբ։ Համայնքների ղեկավարների վրա է դրվելու գյուղերում տարհանվածներին տեղավորման համար ոչ համայնքային միջոցներով բնակարանների վերակառուցման և նրանց ինտեգրման պատասխանատվությունը։ Նախատեսվում է առաջկա 3 տարիների բնակարաններով ապահովել բոլոր տեղահանվածներին, իսկ 5-7 տարվա ընթացքում ոչ ոք տան խնդիր ընդհանրապես չի ունենալու։ Առաջկա 3 տարում պետք է ասֆալտապատվեն գյուղեր տանող բոլոր ճանապարհները, իսկ 7 տարվա ընթացքում գյուղական բնակավայրերում նորոգման ենթակա բոլոր տանիքները պետք է փոխվեն։ Պետությունը գյուղական տների նաև ընթացիկ վերանորոգումներ է նախատեսում։ Ասֆալտը սկսում ենք այս տարի, Մարտակերտ Ռաթախ, Աղաբեկյանի ինչ Մուխրաթախ, մյուս տարի Մուխրաթախ, մյուս ասֆալտ,
Իսկ հետագայում մենք պետք է հաշվարկենք, իսկ թումա մենք ռաթախ ալաշան այդ ճանապարհի ասֆալտապատումն ենք իրականացնելու։ Հազդարված է քուճողու ռաթախ տանող ճանապարհները, գյուղերի տանող ճանապարհները ասֆալտապատել։ Շարունակել հաթերք ակնաբերդ Սարսանք պլատինա հատվածի ասֆալտապատում։ Այս բոլորը, որ ասում եմ, երկու առավելագույնը որոշված 3 տարում։ Երկրի ղեկավարը կարևորեց նաև գյուղատնտեսական նշանակության առկա տարածքներում բոլոր ռեսուրսների ու հնարավորությունների օգտագործումը գյուղատնտեսության հետագա զարգացման համար, լինելու է մի շարք արտոնություններ, այդ թվում գյուղատնտեսական վարկերի մասով, իսկ գարունացանի համար նախատեսված աջակցությունը ընդլայնվելու է։ Հարկային արտոնություններ, առաջիկա մի քանի օրվա ընթացքում անդրադառնալու են և վճարները դադարեցնելու են աշխատավարձային քարտերից։ Սպառողական վարկերի հետ կապված որոշ աջակցություններ, ներկայացումներ, տոկոսների ներում և այլ ուժգիտական իրականացնելու են։ Գյուղատնտեսական վարկերի տարբեր աջակցության մեխանիզմներ իրականացնելու են, մինչև սկսենք նոր վարկերի տրամադրման գործընթացը։ Պետությունն առաջիկա 3 տարիների ընթացքում սոցիալ-տնտեսական բազմաթիվ նախագծեր է իրականացնելու, վստահեցնում է Արայիկ Հարությունյանը, նպատակը երկրի հետագա զարգացման համար հնարավորությունների ստեղծումն է։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, Տիգրան Պետրոսյան, Օր։ Մարտակերտի շրջանի նորանշանակ հոգևոր հովիվ Տեր Հովանես Քահանա-Հովանեսյանի և շրջվարչակազմի ղեկավար Հայկ Բախշյանի ուղեկցությամբ նախագահ Արայիկ Հարությունյանը երեկ եղել է նաև Մարտակերտ քաղաքի Սուրբ Հովանու Կարապետ եկեղեցում 1881 թվականին կառուցված եկեղեցու վերանորոգման աշխատանքները շուտով վերսկսվելու են նոր թափով։ Տեղում քննարկվեցին շինաշխատանքները սեղմ ժամկետում ավարտելու համար անհրաժեշտ քայլերն ու միջոցները։ Շատ անելիքներ ունենք այստեղ վերականգնման, վերանորոգման աշխատանքներ, և այսօր Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը այցելեց և խոստացավ օգնել, աջակցել ամբողջ այս տարածքը, եկեղեցին, տանիքն է պետք վերանորոգել, վերափոխել, մի քիչ շինարական շինանյութի բանի հարցեր կան, որ կկարգավորենք և մոտ ժամանակաշրջանում արդեն կսկսենք մեր գործնեությունը և մեր հավատավոր ժողովրդին էլ կհրավիրենք այս գեղեցիկ եկեղեցին։ Ես վստահ եմ, որ մի քիչ հարցերը Արցախի լուծվի, մենք պետք է նաև վերանորոգենք Խադավանքը։ Ես մեծ նպատակ ունեմ Խադավանքի կամուրջը շինենք և սկսենք Խադավանքի եկեղեցու վերանորոգումը։ Երեկ նախագահ Արայիկ Հարությունյանը ընդունել Արցախի առողջապահության նախարարի հրավերով Հայաստանի Հանրապետությունից ժամանած մի խումբ բժիշկ փորձագետների։ Ներկայացնելով այցի ընթացքում անցկացված մասնագիտական քննարկումների արդյունքները, պատվիրակությունը գլխավորող բժիշկ Կարամայիս Գալումյանը նշել է, որ դրանք շատ օգտակար էին համագործակցության կապերի ու մեխանիզմների ստեղծման զարգացման առումով։ Գալումյանի խոսքով Արցախի առողջապահական համակարգի առկա հիմնախնդիրներն արդյունավետորեն լուծելու գործում իրենց մասնակցությունը կունենան Հայաստանի առողջապահության համակարգի առաջատար բազմաթիվ մասնագետ որոնք ընդգրկվել են այդ նպատակով ձևավորված փորձագիտական խորհրդի մեջ։ Նախագահ Հարությունյանը կենսական նշանակության խնդիր է համարել Արցախում բարձրորակ առողջապահական ծառայությունների ապահովումը, նշելով, որ կառավարությունն այս ուղղությամբ շարունակելու է գործադրել առավելագույն ջանքեր։ Նա շնորհակալություն է հայտնել ոլորտի առաջատար մասնագետներին ցուցաբերած պատրաստակամության ու աջակցության համար, ընդգծելով նրանց ունեցած անզնուրաց ներդրումը, հատկապես պատերազմական օրերին։ Հանդիպմանը մասնակցում է նաև Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Արտակ Բեգլարյանը և Արցախի Հանրապետության առողջապահության նախարար Միքայել Հայրյանը։ Կորոնավիրուսային հիվանդության 3 նոր դեպք ունենք 3 կատարված տեստավորումների արդյունքում։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ հունվարի 24-ին կատարվել է 65 տեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 3 նոր դեպք։ Վարակակիրները նախկինում հաստատված օջախների կոնտակտավորներ են։ Արցախում ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2285 դեպք, որոնցից 31-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 40 վարակակիր, իսկ թեթև դեպքերում ամբուլատոր բուժում են ստանում տնային պայմաններում։ Կատարվել է 18981 տեստավորում։ Նախարարությունը հորդորում է պահպանել կորոնավիրուսային վարակի տարածումը կանխարգելող կանոնները։